Կրթությունն է իսկապես նրանց կարճուկ է։ Ամենաթանկը լաբորատոր բազաներ ունեցող կրթությունները պետք է լինեն։ Բարձրացումը գումարային արժեքով 20,000 դրամից ասում եմ թե 200,000 դրամ։ Ամբողջ գումարը դնալը միայն աշխատավարձը անորմալ վիճակ է ստեղծում հասարակության անպաշտպան շերտերի համար։ Ոչ թե հիմա ուսումնավարձերը թանկանում որ ավելի լավ կրթություն ապահովեն։ Ես պետք է պրոֆես ասեմ կրթաթոշակով եւ ձեռքերով։ Պատմեն որ 11 ու հերմե բարձրացումը կատարվել մենք կատարենք հետազոտություն։ Ոչ ամբողջական վիճակագրություն փորձեցիք Briefing Talk Show շաբաթվա ամենաթեժ քննարկումը շաբաթ օրը 19:30-ին Arm News-ով